Հայաստանն այսօր ժողովրդավարության բաստիոնն է աշխարում։ Այս մասին Կիրակի քաղաքացիական պայմանագիր կուսակցության 5-րդ համաժողովի ընթացքում հայտարարեց Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Ակնհայտ է, որ մեզ պատերազմ է հայտարարված, սակայն մեկ բան է, եթե պատերազմը հայտարարված է մեզ, որպես քաղաքական թիմին, այդ դեպքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կարող էր նաև պարտվել այդ պատերազմում, սակայն խաղադրույքն ավելի բարձր է և դրա վրա դրված է բոլորովին այլ բան։ Ես համոզված եմ, որ չափազանցություն չեմ անի, եթե ասեմ, որ Հայաստանն այսօր ժողովրդավարության բաստիոնն է աշխարում։ Այո, ոչ թե ԱՄՆ-ն, այո, ոչ թե Եվրոպան։ Հայաստանն այսօր ազատության և ժողովրդավարության բաստիոնն է աշխարում, ասաց նա։ Ըստ նրա, Հայաստանում հենց ժողովրդավարության հաջողությամբ մեծապես պայմանավորված կլինի ժողովրդավարության հաջողությունը ամբողջ աշխարում։ Վերլուծելով գործընթացները, այդ թվում եվրոպական, մենք հասկանում ենք, որ ամենտեղ չէ, որ ժողովրդավարությունն ամուր է, ամենտեղ չէ, որ մարդու իրավունքները, ազատությունները խոցելի չեն, ասաց ԱԺ նախագահը։ Մյուս կողմից ըստ նրա, խաղադրույքի վրա դրված են հայերի ազգային շահերը, ազգի, որն իր սկիզբն է վերցնում Բաբելոնից և քիչ ազգերի հետ միասին կդիմավորի մոլորակի մայրամուտը։ Երբ պատերազմ են հայտարարում, այն հայտարարում են ոչ թե մեզ, ոչ թե մեր քաղաքական ուժին կամ կուսակցությանը, պատերազմ են հայտարարում վերնշված երազանքին։ Հենց այստեղ մենք պետք է հասկանանք, որ իրավունք չունենք պարտվել այդ պատերազմում, ընդգծեց Միրզոյանը։